Very big moment and very great atmosphere for Մեծ պահ է մեզ համար։ Մենք անցել ենք Եվրոպա լիգայի 3-րդ փուլ, Փյունիկը նույնպես։ Մենք պատմություն ենք կերտել։ Հիանալի հանդիպում ստացվեց։ Մենք շատ գոլային պահեր ունեցանք, սակայն չկարողացանք դրանք իրացնել։ Դրանից հետո մենք ինքներս խնդիրներ ստեղծեցինք մեզ համար։ Սուտյեսկային հնարավորություն տվեցինք մեզ գոլ խփելու, բարեբախտաբար չստացվեց։ Առաջին խաղից հետո մկանային վնասվածք ունեի, որը իհարկե զգացնել էր տալիս։ Բացի դրանից հոգնած եմ։ Ուժեղ ցավեր չունեմ, բայց 2-3 օր անպայման պետք է հանգստանամ։ Սուտյեսկայի մարզիչները ինձ ճանաչել էին, նրանք մոտեցան և ինձ շնորհավորեցին հաղթանակի կապակցությամբ։ Նրանք ասացին, որ ես կփրկեմ Ալաշկերտը, բայց մենք թիմով հաղթեցինք, թիմային խաղի շնորհիվ։ Կարող եմ ասել, որ Սուտյեսկան շատ լավ թիմ է, բայց Ալաշկերտը հաղթեց ավելի բարձր կարգապահության շնորհիվ։ Երկրպագուները մեզ իհարկե օգնեցին, մթնոլորտը հիանալի էր խաղադաշտում, նրանք մեզ մեծ ուժ տվեցին։